Ազգային ժողովը առաջիկայում մարտահերթ ընթացակարգով սահմանադրական դատարանի երկու դատավորների ընտրության հարց է քննարկելու թեկնածուներն են Սեդա Սաֆարյանը եւ Հովակիմ Հովակիմյանը։ Գործող դատավորներ Արևիկ Պետրոսյանի եւ Աշոտ Խաչատրյանի պաշտոնավարման ժամկետը լրանում է այս տարվա դեկտեմբերին եւ կառավարությունը նախագահական են նոր թեկնածուներ են առաջադրել։ Ազգային ժողովի լրատվականի փոխանցումը նախագահ Վագն Խաչատրյանը առաջադրել է Հովակիմ Հովակիմյանի թեկնածությունը։ Հովակիմյանը ներկայումս զբաղեցնում է նախագահականի իրավաբանական վարչության պետի պաշտոնը, իսկ կառավարությունը առաջադրել է մարտի 1-ի գործով դուժողի ներկայացուցիչ փաստաբան Սեդա Սաֆարյանին, ովքեր են կողմ Սեդա Սաֆարյանին սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում առաջադրելուն։ Դեմ չունենք, որոշումը ընդունված է, շնորհավորում եմ։ Կառավարության նիստին դատավորի թեկնածուին ներկայացրեց վարչապետ Փաշինյանը։ Նա հայտնի է իր փաստաբանական գործունեությամբ։ Տիկին Սաֆարյան, խնդրեմ, ինչ ունեք ասելու, կարող եք կարճ խոսքով հանդես գալ։ Շնորհակալ եմ հավատի համար, վստահության համար, կարծում եմ, որ իմ անմիջական մասնակցությունը սահմանադրական արդարադատության իրականացմանը կստացվի, և դուք չեք զղջա ինձ այդ բարձր պաշտոնի թեկնածու առաջադրելու համար։ 60-ամյա Սաֆարյանը հայտնի է 2008 թվականի մարտյան արյունալի դեպքերից հետո ձևավորված փաստաբակ խմբում կատարած աշխատանքով։ Հետագայում նա դատարանում ներկայացրել է մարտի 1-ի իրադարձություններից տուժած անձանց, հենց դատարանի դալիճում էլ պարբերաբար քննադատել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Խորհրդարանական վերջին ընտրությունների ժամանակ էլ Սաֆարյանը եղել է Շիրինյան-Բաբաջանյան ժողովրդավարների դաշինքի ցուցակի երրորդ համարը։ Վարչապետը հայտարարեց, Սաֆարյանի առաջադրման հարցը քննարկել են իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունում։ Ըստ էության կարող ենք արձանագրել, որ քաղաքական որոշում է կայացվել, ինչը և տրամաբանական է այս դեպքում։ Ռոբերտ Քոչարյանի առաջնորդած Հայաստան Դաշինքի պատգամավոր Ագնես Ախավայանի փոխանցմամբ խորհրդարանում Սաֆարյանի ընտրության շուրջ հարցի քննարկմանն ու քվեարկությանը մասնակցել չեն պատրաստվում։ Ես չեմ կարծում, որ Տիկին Սեդա Սաֆարյանին սահմանադրական դատարանի անդամ կարգելու այդ արարողության մասնակիցը մենք դառնալու ենք, բնականաբար ոչ։ Տիկին Սաֆարյանի եւ Նիկոլ Փաշինյանի երկխոսությունը արդեն փաստում է, թե ինչպիսի դատավոր է ինքը լինելու։ Այստեղ անկախության մասին, օբյեկտիվության մասին պատրանքներ ունենալ, իհարկե անգամ իշխանությանը մերձ հատվածները չեն կարող։ Առանձնացնում է Փաշինյանի շեշտադրումը, թե Սաֆարյանի առաջադրումը քաղաքական որոշում են։ Դիմադիր պատգամավորը նկատում է նման հայտարարություն, Փաշինյանը արել է նաև քաղաքական չեզոքություն պահելու պահանջ ունեցող այնպիսի պաշտոնյաների դեպքում, ինչպիսիք են հանրապետության նախագահ, գլխավոր դատախազը եւ այլն։ Մենք չունենք իշխանության ճյուղերի տարանջատում, եւ Նիկոլ Փաշինյանը անգամ չի թաքցնում, թե ում որ պաշտոնին ինչի համար է նշանակում։ Ակնհայտորեն Տիկին Սեդա Սաֆարյանին հայտնած շնորհակալությունն է Նիկոլ Փաշինյանի, մարտի 1-ի կեղծ փաստահավաք խմբի եւ նաեւ մարտի 1-ի ժամանակ իր եւ եղբոր իրականացրած նաեւ քարոշական աշխատանքի համար։ Սեդա Սաֆարյանը կառավարության շենքից հեռացավ առանց լրագրողների հարցերին պատասխանելու, ավելի ու շատ կարճ արձագանքեց ընդդիմադիրների քննադատությանը, ասաց իր նշանակումը մարտի 1-ի գործի հետ որևէ կապ չունի։ Չեմ կարծում, որ քաղաքական ճնշում կլինի, կարծում եմ օբյեկտիվ կլինի։ Ասել են, ուզում ենք ձեզ առաջարկենք որպես թեկնածու, համաձայնեք թե ոչ, այլ քննարկում չի եղել։ Սահմանադրական դատարանի դատավորներին ընտրում է ազգային ժողովը պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-րդով, 12 տարի ժամկետով եւ փակ գաղտնի քվեարկությամբ։ Սահմանադրական դատարանը կազմված է 9 դատավորներից, որոնցից 3-ն ընտրվում են դատավորների ընդհանուր ժողովի, 3-ը կառավարության, 3-ը նախագահի առաջարկությամբ։